Ենք այսօր եկել ենք, որպեսզի մեր հարգանքի տուր կտանք հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Նիկոլայ Իվանովիչ Ռիժկովի հիշատակին։ Այսօր նրա հիշատակին մենք ծաղիկներ ենք դնելու, մոմեր ենք վառելու։ Նիկոլայ Իվանովիչ Ռիժկովը իսկապես հայ ժողովրդի ամենաանկեղծ եւ ամենանվիրված բարեկամներից էր, որը մեր ժողովրդի համար արեց շատ-շատ բան։ Այսինքն դուք բոլորդ հիշում եք, որ լինելով Խորհրդային Միության ղեկավարներից մեկը, նա երկրաշարժի օրերին եկավ Հայաստան եւ երկար ժամանակ մնաց Հայաստանում, կազմակերպելով օգնությունը երկրաշարժի գոտու, ուրեմն նախ սկզբից ուրեմն մաքրելը, դուժասներին փրկելը, կազմակերպել օգնությունը, բժշկական օգնությունը, բուժումը, այնուհետև շինարարական աշխատանքները, այդ ամենը արվում էր իր ղեկավարության ներքո եւ իհարկե մենք որպես ժողովուրդ նախ արդեն իսկ գնահատելով նրա ներդրումը, նա ստացել է Հայաստանի Հանրապետության հերոս կոչումը, դա միակ մարդն է, որը որ ունի այդպիսի ուրեմն կարգավիճակ, որը որ ոչ հայ է, եւ իհարկե մենք հիշում ենք նաև նրա աշխատանքը, որպես արդեն ես իր հետ աշխատել եմ ժամանակին, որպես հայ-ռուսական բարեկամության միջխորհրդարանական հանձնաժողովի անդամ, որտեղ ինքը ռուսական կողմի համանախագահն էր, այսինքն նախագահն էր այդ հանձնաժողովի համանախագահը, եւ նա նույնպես շատ-շատ մեծ ներդրում է ունեցել նաև մեծ քաղաքական առումով աջակցելու։ Այդ աշխատանքը, որը նա կատարել է որպես այդ հանձնաժողովի նախագահ, անուրանալի է։ Դա մեծ քաղաքական աշխատանք էր, մեծ աջակցություն էր Հայաստանին, Արցախին, հայ ժողովրդի իղձերին, եւ դա կարելի ասել մեր համար մեծ աջակցություն էր այդ ժամանակ։ Ցավոք սրտի 2018 թվականին, երբ որ ապրիլին մենք արեցինք այդ հանձնաժողովի նիստը ազգային ժողովում, Հայաստանում մտնելորդը արդեն կարելի ասել պխտորված էր, եւ այդ նիստը շատ վատ տպավորություն թողեց Նիկոլայ Իվանովիչի վրա, որովհետեւ այդ նիստի ժամանակ նա շատ մի կարևոր բան ասեց, դուք ուզում եք այդ դուրաչոկ անվանեց Նիկոլին, այդ դուրաչոկին ուզում եք թողեք իշխանությունը, եւ նիկոլականները այդ պահին ուրեմն վեր թռան, սկսեցին անպատվել Նիկոլայ Իվանովիչին, սկսեցին ուրեմն աղմկել, այդ թվում ուրեմն այն մարդիկ, ովքեր այսօր իրենց ցույց են տալիս որպես հակա Նիկոլական, այն ժամանակ որպես պատգամավոր աջակցում էին Նիկոլին, եւ ուրեմն վիրավորանքներ հասցրեցին Նիկոլայ Իվանովիչին, ստիպված, ես հիշում եմ, որ ես էլ բորբոքվեցի հակառակ, ասեցի դուք հասկանում եք, դուք ում եք այդ բարերը ասում, նա այն ժամանակ արդեն 80-անց մարդ լինելով իրավունք ուներ նաև իր գնահատականը տալ, որը որ ինչպես ես այն ժամանակ այդ գնահատականը կիսեցի, իսկ այսօր կարող եմ ասել, որ այդ գնահատականը ցույց տվեց իր ճշմարտացիությունը, որտեղ երկիրը հասցվեց այս դխուր վիճակի։ Նիկոլայ Իվանովիչի պայծառ հիշատակը միշտ պետք է լինի մեր ժողովրդի մեջ, մենք պետք է լինենք երախտապարտ իրեն, եւ մեր հարգանքի տուրքը ոչ միայն այսօր, այլ մշտապես տանք այդ մարդու կատարած աշխատանքների եւ ներդրումների համար։